Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը հեռախոսազրույցում անդրադարձել են Լեռնային Ղարաբաղի խնդրին։ Նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի հումանիտար խնդիրների լուծման ուղված երկկողմ պայմանավորվածությունների կատարման համատեքստում։ Նախարարներն անդրադարձել են նաեւ մի շարք այլ թեմաների։ Ընդգծվել է Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի փոխվարչապետերի համատեղ նախագահությամբ ստեղծված երկկողմ աշխատանքային խմբի կարևոր ներդրումը ռազմական գործողությունների դադարեցումից հետո տարածաշրջանի զարգացման հարցում։ Ռուս զինվորականները նախազգուշական կրակ են բացել Մեծ Բրիտանիայի արքայական նավատորմի Defender կործանիչի շարժման կուրսով, որը Սևծովում Ռուսաստանի տարածքային ջրերում է հայտնվել։ Այդ մասին հայտնել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Ըստ աղբյուրի, բրիտանական նավատորմին նախազգուշացվել է Ռուսաստանի պետական սահմանի խախտման դեպքում զենքի օգտագործման մասին։ Զգուշացումը, սակայն, անպատասխան է մնացել։ Միջադեպի առնչությամբ Մոսկվայում բրիտանական ռազմական կցորդը կանչվել է Ռուսաստանի պաշտպանության նախարարություն, հայտնում է Ռուսաստանի ռազմական գերատեսչությունը։ Միացյալ Նահանգներում Ռուսաստանի դեսպանությունը հայտարարել է, որ ուկրաինա-ամերիկյան Sea Breeze զորավարժությունները մեծացնում են ոչ միտումնավոր միջադեպերի ռիսկը Սևծովում, ուստի կարևոր է հրաժարվել դրանցից։ Զորավարժություններին, որոնք տեղի են ունենալու հունիսի 28-ից հուլիսի 10-ը, մասնակցելու է 5000 զինծառայող եւ 32 նավ 32 երկրից։ Դիվանագիտական ծառայության Թվիտերյան հայտարարության մեջ ասվում է, որ զորավարժությունների մասշտաբային եւ հստակ ագրեսիվ բնույթը որևէ կերպ չի համապատասխանում Սևծովյան տարածաշրջանի անվտանգության իրական խնդիրներին, ինչպես նաև զորավարժությունները խրախուսում են Կիևում ռազմատենչ տրամադրությունները։ Աշխարհում շարունակվում են իհայտ գալ կորոնավիրուսի նոր եւ վտանգավոր տեսակներ, հայտարարել է առողջապահության համաշխարհային կազմակերպության Եվրոպական բյուրոյի ներկայացուցիչը։ ԱՀԿ նահանգել է, որ պետք է ապահովել առաջնահերթ խմբերի պատվաստումները, ինչպես նաև պահպանել կորոնավիրուսի զսպման ուղված անհրաժեշտ միջոցառումները։ Առողջապահական կառույցի պատվիրակի խոսքով կորոնավիրուսի նոր տեսակների տարածումը կարող է հանգեցնել վարակման դեպքերի արագ տարածմանը Եվրոպական տարածաշրջանում։ Մերիներ Սիսյան, Լուրեր։